Մեր հայտնի հայտարարությունից հետո հետևեց Նիկոլ Փաշինյանի լայվը, որտեղ ծանր զիջումների մասին խոսեց, որտեղ խոսեց ստեղծված իրավիճակի մասին։ Այս ամեն ինչը խիստ անհասկանալի էր։ Երբ որ մեր զինվորը կռվում էր սահմանում, մեկ օր առաջ կոչ էր անում, կռվել, պայքարել հայրենիքի համար, հաջորդ օրը կոչ էր անում, որ մենք գնալու ենք ծանր ցավոտ զիջումներ։ Այս ամբողջ ժամանակահատվածում շատ հաճախ թիկունքում եղել է անկազմակերպ վիճակ։ Զորահավաքը տեղի ունեցել անկազմակերպ։ Այս մասին մենք խոսել ենք, այս բոլոր խնդիրների մասին մենք ասել ենք։ Մատակարարումը ունեցել է խնդիրներ, մոբը չի կազմակերպվել։ Հաճախ մարդիկ գնացել են նվիրաբար, ազնվաբար, ազնազոհությամբ սահման, կազմակերպական ու բազմաթիվ խնդիրներ են առաջացել։ Երկրի քաղաքական ղեկավարությունը համապատասխան քայլեր չի ձեռնարկել, որը պատասխանատու է այս ամբողջ իրավիճակի համար։ Եթե հիշում եք, հոկտեմբերի 12-ին և 19-ին Նիկոլ Փաշինյանը կառավարությունում կազմակերպեց արտախորհրդանական ուժերի հետ հանդիպում։ Ես որոշ մանրամասներ ձեզ պետք է ներկայացնեմ այդ հանդիպման վերջին հանդիպումից։ Ըստ էության ինչ ասաց այդ հանդիպման ընթացքում, որ մենք այլևս կռվել չենք կարողանում, հոկտեմբերի 19-ի հանդիպմանը, որտեղ մասնակցում էին շուրջ 10 քաղաքական ուժեր, մի շարք մեղքեր փորձելով բարդել բանակի վրա, ասելով, որ մենք պետք է գնանք ծանր զիջումների, ներկայացրեց զիջումների մի պլան և ասեց զինադադարին հասնելու համար սա ստեղծված իրավիճակից միակ ճանապարհը։ Այդ հանդիպման ընթացքում ես շատ կարճ, շատ հստակ, շատ կոնկրետ, հասկանալի լեզվով ներկայացրեցի դաշնակցության տեսակետը և ասեցի, որ սա Հայաստանի կործանման ճանապարհն է և դու երկիրը տանում ես կապիտուլացիայի։ Հիշեք, դա տեղի ունեցել հոկտեմբերի 19-ին և այդ հանդիպումից հետո ես կարճ մեկնաբանություն տվել եմ, որ այն ինչ վերևում հնչեցվել է, սա մեր համար անընդունելի է։ Մենք այդ ժամանակ դրա մասին հրապարակային չխոսեցինք, որովհետև պայմանավորվեցինք հանդիպումը փակ է, երկիրը պատերազմական դրության մեջ է և Նիկոլ Փաշինյանը ինքը պետք է խոսի և հասարակությանը բացատրի իրավիճակ։ Ինքը դա բնականաբար չարեց։ 35 օր պետական ողջ համակարգը խաբել և ստել է ժողովրդին կեղծ տեղեկություններ տալով։ Երբ որ կորցրել էինք Ջաբրայլը, Ֆիզուլին, Հադրուտը, իրենք պնդում էին շարունակ հակառակը և հայտարում էին հաղթել ենք։ Մենք չենք խոսում այդ մասին, մեկ հասկանալի պատճառով՝ պանիկա չտարածելու, խուճապ չառաջացնելու, թիկունք ամուր պահելու համար։ Բայց այս բոլոր խնդիրների մասին մենք պարբերաբար առիթ կլինի շատ ավելի մանրամասն կներկայացնենք, որ խոսել ենք իշխանությունների հետ, փորձել ենք օգտակար լինել և գտնել երկեր վիճակից դուրս գալու համար։ Տեսեք, հոկտեմբերի 19-ին ինքը խոսել է կապիտուլացիայի մասին և ասել է բանակի վիճակի չի կռվելու։ Բանակը մինչև այսօր հենց այս պահին կռվում է։ Այսինքն ամեն ինչ հետևողական արել են թիկունքը թուլացնելու համար ու դրան զուգահեռ ինչ-որ փորձելով դավադիր ուժեր փնտրել։ Այս ամբողջ պրոցեսի մեջ կա մի դավադիր ուժ, դա այսօրվա քաղաքական իշխանությունը։ 5 օր առաջ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Արցախի խորհրդարանական ուժերի հետ կազմակերպել է հանդիպում, որտեղ ասել է՝ մենք ճանապարհ չունենք, պետք է կնքենք կապիտուլացիայի պայմանագիր։ Դա տեղի ունեցել 5 օր առաջ։ Շուշին ընկածը Արայիկ Հարությունյանը 5 օր առաջ, երբ որ Շուշին դեռ մերն էր, ասում էր Շուշին ընկածը։ Դա ասել է փակ հանդիպման ժամանակ, որտեղ եղել են 5 խորհրդարանական ուժեր։ Պետք է կնքենք կապիտուլացիայի պայմանագիր։ Դաշնակցությունը երբեք չէր կարող համաձայն լինել որևէ կապիտուլացիայի պայմանագրի։ Բնականաբար, այո, մենք դեմ ենք արտահայտվել և ասել ենք, որ մեր բանակը կռվում է։ Դուք անընդհատ ինչի եք նման խոսակցություններ բերում մեջտեղ բանակի թիկունքը ջլատելու համար։ Խոսակցությունը կիսատ է մնացել, տեսնելով, որ դաշնակցությունը չի կարող ներգրավել նման պրոցեսների մեջ, այդ խոսակցությունը փակել են։
Երկոր առաջ, երբ որ Շուշիում մարտեր էին տեղ ունենում, Արայիկ Հարությունյանը կամ կառավարություն Արցախի անակնկալ հայտարարեց կապիտուլացիայի մասին. Ես վստահ եմ եւ պնդում եմ, որ Արցախի քաղաքական իշխանությունները առանց Հայաստանի իշխանությունների մասնակցության հրահանգի որևէ ինքնուրույն քայլ չեն ձեռնարկել։ Փորձել այսօր գտնել մեղավորներ, բանակի, ինչ-որ անհատների չի ստացվելու, կամ մեկ մեղավոր եւ պատասխանատու, դա Հայաստանի առաջին հերթին, Հայաստանի քաղաքական իշխանություններն են, որոնք շատ հաճախ կռվելու իմիտացիա են արել, այլ ոչ թե կռվել եւ երկիրը բերել հասցրել են մի վտանգի առաջ։ Մի քանի ժամ առաջ Հայաստանի շուրջ 17 քաղաքական կուսակցություններ հանդես եկան հայտարարությամբ։ Շատ հստակ որտեղ ասվածը, որ Հայաստանի քաղաքական իշխանությունները ի վիճակի չեն, վաղուց արդեն սպառված են պաշտպանել մեր ժողովրդի անվտանգությունը, պաշտպանել մեր հայրենիքը։ Այս մարդկանց գործողությունների շղթան, նորից եմ կրկնում, առիթ կլինի ավելի մանրամասն ներկայացնելու, ամբողջը միտվածը եղել թիկունքը թուլացնելու։ Նման դեպքեր եղել են ճակատում բազմաթիվ։ Այդ դեպքեր եղել են այն դեպքում, երբ որ մեր զինվորը ազնվաբար մինչև այրան վերջին կաթիլը կռվել է։ Այսօր իրանք փորձում են գտնել մեղադրինը, մեղավորներ, դավաճաններ, Հայաստանի քաղաքական կուսակցությունների բոլոր հայտարարությունները ունեցել են մի նպատակ՝ ել գտնել ստեղծված իրավիճակից։ Եթե կա մի պարակտիչ, կա մի դավաճան, մի անկարող, անընդունակ անձ եւ քաղաքական ուժ, դա այսօրվա քաղաքական իշխանությունն է, որը երկիրը բերեց հասցրեց այս վիճակին։